Պարոն վարչապետ, ես միգուցե սխալվում եմ, բայց որքան գիտեմ, ՄԻՊ-ի լիազորությունների ներքո չի մտնում շենքերի վրա հարձակում դատապարտելը, ՄԻՊ-ը դատապարտել էր բռնության ցանկացած կոչ ու երևույթ անկախ ամեն ինչից, բայց շարունակությունը սարցից, այսօր մի հայտարարություն է կարևորը որոշակի տարընթերցման տեղ կարող է տալ, խոսքը Շուշիի մասին է, որքանով ես եմ ծանոթ առնվազն բանակցային գործընթացում եղած քննարկումներին, Շուշիի հարցը երբևիցե որևէ բանակցային փաթեթ մաս չի կազմել, եւ ես չգիտեմ առնվազն դեպք, երբ բոլոր հնարավոր լավ, վատ, ոչ լավ, այսինքն լավ լուծում, որպես այդպեսին չի էլ եղել քննարկումների ժամանակ քննարկվի Շուշիի հարցը, կխնդրեմ սրա հետ կապված պարզաբանում տակ, եւ շարունակելով գործընկերոջս պարոն Հովանիսյանի հարցը, եթե մենք խոսում ենք համերաշխացման, եթե մենք հասկանում ենք, որ կա բավականին լարված մթնոլորտ եւ դա կա, որովհետեւ խոսքը շատ ցավոտ իրականության մասին է, որի հետ մենք բախվում ենք եւ շոկային է հանրության։ Եվ այդ իրավիճակում ցանկացած խոսք, ցանկացած հայտարարություն, ելույթ, անկախ թե որ կողմից է հնչում, կարող է այլ ավելի սուր ռեակցիաներ առաջ բերել։ Արդյոք այդ իրավիճակում ևս մեկ անգամ բացի բռնության կոչի դատապարտումից, որը միանշանակ է եւ աներկբա, նաեւ չպետք է սկսվի խոսակցություն, երկխոսություն այն մարդկանց հետ, որոնց հետ առնվազն հնարավոր է այդ երկխոսությունը, եւ այն քաղաքական ուժերի հետ, որոնց հետ հնարավոր է այդ երկխոսությունը, որտեղ մենք որպես հանրություն բուժման եւ այս ամեն ինչից առողջացած դուրս գալու եւ նոր հնարավոր ապագայի կառուցման կարիք ունենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, դուք ասցիք երկխոսություն բոլոր այն ուժերի հետ, ում հետ հնարավոր է երկխոսություն։ Ես չեմ կարծում, թե կա այդպիսի ուժ, որի հետ ընդհանրապես հնարավոր չի երկխոսություն, այլ բան, որ դրա համար պետք է լինի ցանկություն։ Իսկ այդ ցանկությունը արտահայտելու ձևը, իմ կարծիքով, կոնկրետ այս իրավիճակում բռնության բացառման մասին հայտարարությունն է, եւ ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, որ նաեւ երկրում էմոցիոնալ իրավիճակ է, եւ մենք առավել ուշադիր պետք է լինենք հայտարարությունների, արտահայտությունների ամեն ինչի նկատմամբ, եւ պետք է գուցե ընդունենք նաեւ, որ պետք է կրկնակի, երակի, քարակի ջանք թափենք, որպեսզի նման արդյունք կարողանանք արձանագրել։ Տեսեք, դուք խոսում եք բանակցային փաթեթների մասին, իսկ որևէ բանակցային փաթեթ կյանքի կոչվել է։ Այսինքն, մենք բանակցային փաթեթ ասելով նկատի ունենք թղթեր, որոնք գոյություն են ունեցել, եւ հաջորդ հարցը, որ այդ բանակցային կոնտեքստում պիտի ծագի, իսկ ինչ պայմաններ են անհրաժեշտ, որ դեպքում է, որ որևէ բանակցային փաթեթ կդառնա իրականություն։ Վերջին 2.5 տարվա ընթացքում իմ ունեցած շփումները, քննարկումները ինձ համար կասկած չեն թողնում, որ պատերազմի կանխարգելումը միանշանակ պետք է ենթադրեր հայկական կողմի հրաժարումը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից և ապակտեսանելի ապագայում կարգավիճակը ճշգրտող մեխանիզմների պահանջից և Շուշիից։ Այո, բանակցային փաթեթներ եղել են, բանակցային փաթեթներ, բանակցային փաթեթը ի՞նչ է։ Բանակցային փաթեթը թուղթա, որի վրա գրում ես, կարող ես գրել քո լավագույն ցանկությունները նույնիսկ։ Բայց այդ բանակցային փաթեթներից որևէ մեկը իրագործվել է։ Մենք խոսում ենք իրականության մասին, թե մենք խոսում ենք տեսական քննարկումների մասին։ Ոչ մեկը չի իրագործվել։ Եվ ես էլի ասցի մեր մեծագույն ոչ թե խնդիրը այդ տեսական քննարկումների դաշտ անվերջ երկարաձգելու մեր հնարավորությունները 2016 թվականի ապրիլյան պատերազմով սպառվել են, հարգելի գործընկերներ։ Եկեք դա արձանագրենք։ Եվ մենք ունենք 2016 թվականի ապրիլից հետո ունենք երկու ընտրություն՝ կամ հրաժարվել մեր իրավունքներից, կամ փորձել պաշտպանել մեր իրավունքները։ Ես ուզում եմ, որ մենք այս ընտրությունը շատ հստակ արձանագրենք։
Հա, իմիջայլոց հնարավորությունների մասին էր, չէ՞ խոսքում։ Վերջին 2 տարիների ընթացքում ես ոչ մի բանի մասին այդքան շատ չեմ խոսել, ինչքան պետական եկամուտների, ինչքան պետական բյուջեի եկամուտների մասին։ Սկսած ՀԴՄ կտրոններից, վերջացած հարկային համակարգով, ես հիշում եմ, երբ որ հուլիսին հերավար ես այդ ժամանակ կորոնավիրուսով հիվանդ էի, բյուջե ազգային ժողովում ելույթ ունեցա։ Եվ ես այնտեղ խոսեցի պետություն ունենալու պատասխանատվության մասին։ Հիմա թուղթ են ցույց տալիս, ասում են, վայ, այս թղթում Շուշիի մասին բան չկա։ Այդ բան չկա, դրա համար այդ թուղթը չի իրագործվել, կյանքի է կոչվել այդ թուղթը։ Այնքան թղթեր կան, Կազանի թուղթն էլ կա։ Կյանքի է կոչվել այդ թուղթը։ Դրանից առաջ մի հատ ուրիշ թուղթ էլ կար, կյանքի է կոչվել այդ թուղթը։ Որևէ թուղթ կյանքի կոչվել, հա՞։ Իսկ ինչի՞։ Ինչի կյանքի չի կոչվել, որը մեկը կարող է բացատրել։ Չեն ուզեցել կյանքի կոչեն։ Այդ լավ փաստաթղթերը, որոնք գրված են եղել, չեն ուզեցել ստորագրեն։ Ինչ որ դավադրություն ա եղել։ Ոչ։ Երբ որ ինձ հարցնում են պարամետրերի մասին, թե որ պայմաններում էր ինչ հնարավոր, ես պատասխանում եմ, որ պայմաններում էր ինչ հնարավոր։ Ես չեմ ասում, որ այդ թուղթ կա, որի մեջ գրված էր կամ կարելի էր գրել սա կամնա։ Ես ասում եմ, այս պայմանները հնարավոր էր, այս արդյունքը հնարավոր էր ապահովել միայն այս պայմաններում։ Եվ ես դրանում համոզված եմ։ Հիմա օրինակ կարելի է թուղթ հրատարակել, որտեղ գրած լինի, կետ առաջին, Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս է կամ անկախ պետություն է 5000 քառակուսի կիլոմետր, եւ պտտելով ասել, բա տեսեք էս ինչ փաստաթուղթ ա եղել, բա տեսեք էս ինչ փաստաթուղթ ա եղել, էհա։ Մեր խնդրումն էնա, որ մենք երբեմն ասենք, ինչ որ տեղ տպած թղթերին ավելի շատ ենք հավատացել, քան իրողություններին։ Եվ հիմա էլ դա օգտագործվում է ռոպագանդիստական նկատառումներով։ Այսինքն ինչ են ուզում ասեն, ուզում են ասեն, որ ինչ որ իրավիճակում հնարավոր է եղել ավելի լավ բան, եւ Հայաստանի կառավարությունը դրանից հրաժարվել է։ Ես էլ եմ ասում, այսօր առավոտյան իմ հարցազրույցում էլ ասացի, այսօր 2018 թվականի շատ նախկին իշխանության ներկայացուցիչներ իրենց կանխատեսումներն են դնում, որ 2018 թվականի ամռանը կամ աշնանը իրենք ասել են, հա, Ղարաբաղում տեսեք հեսա, տեսեք էս ինչա լինելու։ Ստեղ ասում եմ, կամ 3 տարբերակ կա, կամ իրենք մարգարե են, կամ իսկապես մենք ձեզ հետ միասին այ բոլորով դավադիր ենք, որ հատուկ եկել ենք, որ մեր երկրին վնաստանք, կամ լավ առնվազն ես։ Քննի չանձնաժողով ստեղծեք, քննեք։ Կամ 3 տարբերակը իրանք իմացել են, չէ՞, ուր են հասել։ Բայց ապրիլյան պատերազմը, որ կանգնեցվեց, ո՞նց կանգնեցվեց, ինչի համար, ինչ պայմանով, հենց ինձ։ Մենք էլ որոշեցին, որ վերջ կանգնում ենք եւ վերջ մոռանում ենք, մեկը հասկացավ ապրիլյան պատերազմը ինչի կանգնեց, ինչ պայմանով կանգնեց։ Ինչի։ Հա, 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 վայ, ճիշտ է։ Հա, հույս ունեմ այդ հարցի պատասխանը։ Բայց հարց չենք տալի, Սողոր ջան, այս ո՞նց եղավ, որ այն պատերազմը կանգնեց, այս պատերազմը չկանգնեց։ Ո՞նց եղավ, չեք տալիս այդ հարց։ Իմիջայլոց հնչում է հանդիմության կողմից բան, այս պատերազմի հետ կապված քննի չանձնաժողով ստեղծելու, ես ողջունում եմ, ոչ մի խնդիր։ Հա, դառը իրողություններ պարզվելու են, չեն պարզվելու, հիմա ես այդ դառը իրողությունների մասին ձեզ հետ խոսում եմ, խոսել եմ, մի մասի մասին հրապարակային բաց խոսում ենք, մի մասի մասին էս փուլում չենք խոսում, մեր կու ամիս անցնի հետ դրա մասին էլ ենք խոսելու։ Բացում է մեր հանրությունը, հարց չի տալիս։ Կամ այդ ապրիլյան պատերազմը այդ որտեղից ընկավ։
Այդ ո՞նց եղավ, որ 20 տարի, 16 տիր, 20 տարի հա, 20 տարի այդ մասշտաբի ռազմական գործողություն տեղի չեր ունեցել, իսկ ինչ տեղի ունեցավ 2016 թվականի ապրիլին կամ դրանից առաջ, հունվարին ինչ տեղի ունեցավ, հոկտեմբերին ինչ տեղի ունեցավ և ինչի կանգնեց, ինչ պայմանով, ով ինչ պարտավորություն ստանձնեց։ Թող ոչ մեկ իրեն մարգարե այդտեղ չդնի, իրեն գիտեին այդ հարցը ուրա հատել, մեր սխալը գուցե այն է, որ մենք բան չենք, չենք եկել ժողովրդին ասել, որ ժողովրդյան գիտեք ինձ սենց վիճակա, բայց մյուս կողմից էլ կարար տպավորություն ստեղծվել, թե մենք հրաժարվում ենք պայքարից, բայց ես ռազմական դրության առաջին օրը ասել եմ ես ամբիոնից, ասել եմ ժողովրդյան, հենց հիմա կարանք պատերազմը կանգնացնենք, ասել եմ, թե չեմ ասել, և ասել եմ, ինչ պայմանով կարող ենք կանգնացնել, ինձ հիմա ասում են բախի չեք, ստեղից ասում են ոչ, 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 թուրութվանքը հանած ասում են ոչ, ոչ, ոչ մի դեպքում, հիմ ինձ ասում են խիչեք կանգնացրե, ինչ, հա, հա, ճիշտը կամ ես կոմ, կամ են կոմ, ես որ ասում են դավաճանեք, դավաճանեք, որ կրիվ ենք տվե, մեկ էլ ասում են, որ բանա, մեկ էլ ասում են, որ մեկ երկու բանի մեջ են մեղադրում, մեկ ասում են, մեկ զոհերի մեջ են մեղադրում, ճիշտ են անում, իրավունք ունեն, մեղադրում են, մեկ է զոհ չտալու մեջ են մեղադրում, ասում են, 35,000 զինվորի կյանքը, որ փրկել եք, սի դավատրությունը, դավաճանությունը, ինչի եք փրկել, թող մի 10,000 հոգի էլ զոհվեր, ինչ նպատակով, ենպես որ ես խորհուրդ եմ տալիս ոչ մեկ իրա մարգարեի տեղ թող չդնի,